Նախընտրական ակտիվությունն արդեն զգալի է նաև Գյումրիում։ Արտահերտ ընտրություններին նախապատրաստվող քաղաքական ուժերից շտաբների առումով թերևս ամենաակտիվը Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան Դաշինքն է, որը Գյումրիում արդեն մի քանի շտաբներ ունի։ Երկրորդ նախագահի դաշնակցության և վերածնված Հայաստան կուսակցությունների ձևավորված Դաշինքի երկու շտաբներում երեք հրաժարվեցին հարցազրույցից, նշելով, թե դեռ հստակ ասելիք չունեն։ Հայաստան Դաշինքի Գյումրիի շտաբը ղեկավարելու Հովանես Ասոյանը, իսկ կենտրոնական շտաբից Շիրակի մարզը համակարգելու է Շիրակի նախկին մարզպետ գեներալ Աշոտ Գիզիրյանը։ Հանրապետական կուսակցությունում ևս ասելիք չունեին, նշում են, որ նախապատրաստական աշխատանքներ են տարվում և դեռ պարզ չէ, թե մարզում ով է համակարգելու հանրապետական և հայրենիք կուսակցությունների պատիվ ունեմ Դաշինքի շտաբը։ Հանրապետական կուսակցության գրասենյակը որոշակի վերանորոգվել է, նոր պաստառներ էին փակցվել Գարեգին Նժդեհի նկարներով։ Գյումրիում շտաբների առումով ակտիվ է նաև Բարգավաճ Հայաստանը։ Ազգային ժողովի ԲՀԿ-ական պատգամավոր Վարդևան Գրիգորյանը շտաբներից մեկի համակարգողն է և տարածքի պատասխանատուն։ Գրիգորյանն ասաց, որ այս պահին զբաղված են նախապատրաստական աշխատանքներով, նաև տեղամասային հանձնաժողովներում իրենց անդամների համալրումներով։ Իհարկե, ստեղծվել են շտաբներ, չնայած մեր գրասենյակները բոլոր ժամանակներում գործել են, բայց այսօր աշխատանքը ավելի ակտիվացել է։ Հիմնականում աշխատանքները տարվում ուրեմն տեղամասային դրական հանձնաժողովի անդամների ընտրության հարցում, ուրեմն ճիշտ ասած դեռ որոշված չէ ինչ ֆորմատով է կուսակցությունն անցկացնելու քարոզարշավը, բայց առաջիկա օրերին երևի անպայման արդեն կորոշվեն ֆորմատը, որով անցկացվելու է նախնդրական քարոզարշավը։ Վարդևան Գրիգորյանը նախորդ ընտրություններին ռեյտինգային ցուցակով ընդրված պատգամավորներից է։ Հիմա ԲՀԿ համամասնական ցուցակում ընդգրկված է, թե ոչ, հետաքրքրվեցինք նրանից։ Գիտեք, ճիշտ ասած արդեն առաջարկել եմ, որ ներկայացնեմ համապատասխան փաստաթղթեր երևի ցուցակների ներկայացման կենտրոնական ռեգան հանձնաժողովի վերջնաժամկետը ամսի 26-ին է, ու այդ ժամանակ պարզ կլինի, թե Գրիգորյան Վարդևանը կրնի ցուցակում չի լինի, և եթե լինելու է, որ համարում։ Իշխով քաղաքացիական պայմանագիր կուսակցության շտաբի ու գրասենյակի Գյումրիում դեռ չեն հանդիպում։ Միայն քաղաքի կենտրոնական փողոցներում կուսակցության կարգախոսով մեծաթիվ պաստառներ են փակցված։ Անցած շաբաթ Շիրակի մարզպետ Հովանես Հարությունյանը հայտարարեց, որ մարզային շտաբը ինքն է ղեկավարելու։ Ազգային ժողովի արտահերտ ընտրություններին մասնակցելու հայտ ներկայացրած մի քանի կուսակցություններ ևս Գյումրիում գրասենյակներ են բացել, թեև որոշները բացվել են հենց քաղաքի կենտրոնում ու ամենաբանուկ մասում պարզվում է գյումրեցիների շատերը չեն էլ նկատել։ Երեք մեզ հանդիպած քաղաքացիները հիմնականում ասում են, որ կողմ որոշվել են, թե ում օգտին են քվեարկելու։ Մասնակցել են, այո, կողմ որոշվել են։ Եվ անհրաժեշտություն կար արտահերտությունների։ Արտահերտ ընտրությունների իհարկե կար, բայց դեպի լավը, ոչ ներգան, ոչ հինը, մասամբ ոչ է գալուղը։ Հիմա ես ամուտ կզգամ, որ Էլի նորից ընդրություն ձայները փախցնելու համար պետք է գան ինտերնետուն, ժողովրդից մուրան, բարիս բուն իմաստով մուրան ձայները, ամոթ բոլորին։ Ակտիվություն կա, չէ՞, քաղաքական կուսակցությունները ոնց որ կեր ասել։ Ժողովուրդը հիասթափված է, որպես ժողովրդի մաստիկ ազգը հիասթափված է, եւ ակտիվության բանձամբ ես չեմ հետևում։ Այդ կան բան։ Չեք նկատում կուսակցությունների գրասենյակ։ Բացարձակ նկատեմ է, չնկատելու կուտամ։ Աշկից ոչ մեկը չի երևում։ Անպայման մասնակցելու եմ, բայց դեռ կողմնորոշված չեմ, պիտի ընտրեմ Փաշինյանին, բնականաբար ոչ, բայց դեռ չեմ կողմնորոշվել։ Ինչը պիտի կողմնորոշիչ լինի ձեզ համար։ Մեր երկրի վիճակը, Հայաստանի վիճակը, ով լավ, չգիտեմ էլ ինչ ասեմ, մեր վիճակը բոլորս էլ գիտենք ինչը պիտի կողմնորոշվիչ լինի։ Մասնակցելու եք ընտրությանը։ Այո, անպայման։ Եվ արդեն կողմնորոշվել եք, թե դեռ ոչ։ Նիկոլ Փաշինյան։ Միանշանակ։ Կողմնորոշվել եք արդեն, թե ոչ։ Միանշանակ։ Շատ լավ, այսպես ասեմ, ընտրությունների անհրաժեշտություն տեսնում եք դուք, կար այդ անհրաժեշտությունը։ Երևի կար, այն որ իրանք դնում են ընտրություն։ Ինչ պիտի փոխվի ես ձեզ ընտրություններով։ Ըստ ինձի Փաշինյանը լավ կյանի ամեն ինչ։ Տեսել ենք մենք քաներին շատ։
տեսել ենք ու հետ ցանկություն չունենք։